Ղարաբաղի հողերը անձեռնմխել են, Ղարաբաղի հետ կապված կարգավորումները եւ դիրքորոշումները հատկապես հանրապետական կուսակցության, շեշտում եմ, հանրապետական կուսակցության համար վերջին հայտարարությունը ինչ վերջին կոնտեքստում հայտարարությունը մեր խմբակցության անդամ Լևոն Մարտիրոսյանի կողմից, շեշտում եմ, խմբակցության անդամ, ընդհանրապես կարող է իր մտածելակերպը կամ բարերի կամ նախադասության ոչ ճիշտ շարադրումն է եղել, վստահ եմ որևէ հայի համար, որևէ հայ, շեշտում եմ, այստեղ քուսակցություն այո ոչ գույություն չունի։ Ղարաբաղի հողերի հանձնման խնդիրը, այդպես ասենք, ասինք ու տվեցինք կամ փոսացինք բանը։ Հաստորեն ընդունեցիք, որ պատգամավորները ոչ ճիշտ են շարադրում իրենց մտքերը։ Պատգամավորներն էլ են, մարդիկ կարող են ոչ ճիշտ շարադրել, ինչպես նաև դուք որպես երիտասարդ եւ չգիտեմ, լավ քաղաքագետ եւ համայնքին։ Քարթակների սահմանափակության պարագայում պետք է օգտագործել ցանկացած հարթակ, բայց միևնույն ժամանակ պետք է տալ այդ հարթակի գնահատականը, որովհետև ցանկացած քաղաքական ուժ ընդ որում իր իրավունքների եւ լիազորությունների սահմանափակման պարագայում, իսկ Հայաստանում իրական ընդդիմությունը միշտ գտնվում է այդ հանգամանքների սահմանափակման պարագայում, պետք է ստիպված վարի այսպիսի բազմակողմանի քաղաքականություն, համ մասնակցի, համ իր մասնակցության սահմանները նկատել։ Եվ մեր ընդդիմության այդ կոմպլեքսներից, բարդություններից։ Այսինքն ես հասկանում եմ, Հայաստանի բոլոր խնդիրները ընդդիմության կոմպլեքսներն են, բայց մեր ժամանակ կարող եմ ձեզ ասել, որ այո, իշխանության ուժի մոնոպոլիայի առկայության դեպքում խոսել ընդդիմադիր հատվածի իրական ընդդիմադիր կոմպլեքսների մասին մի քիչ բան։ Մեկ ընդդիմադիր եւ ոչ ընդդիմադիր, չգիտեմ, պիտակավորում եք ձեր գործընկերներին, ովքեր ռեալիթի շոու են մասնակցում։ Պիտակավորում եմ արդյոք, ասում եմ, շոու են մասնակցում։ Չէ, բայց դա անամարտակուս բովանդակ։ Բայց ռեալիթի շոուն դա բանը, հերթատեսային տերմինն է, պարոն Սահակյան։ Սիրով ձեր հետ շատ։ Գիտեք, այդ գոլինը չլինելու խնդիրը չէ այստեղ ռեալիթի շոուի կամ չգիտեմ քանի։ Չէ, ընդհանրապես, ընդհանրապես այլն է։ Ընդհանրապես եմ ասում, գոհ չեն լինելու ռեալիթի շոու, թե հանդիպումներ, թե բակային եւ այլ եւ այլ։ Գիտեք, հանրությունը պետք է տեղեկանա ինչի մասին է խոսքը։ Օրինակ, երբ որ ազգային ժողովում քննարկվում էր սահմանադրության բարեփոխումներ այս նախագիծը, հանրային հերոստանգերության կողմից ուղիղ հերարցակումը բավականին, ասենք ասեմ, հա, բան փոխեց հանրության մեջ։ Եվրոպայի սահմաններին խստացվել է վերահսկողությունը, եւ այդ վերահսկողությունը խիստ կմնա իմ հաշվարկներով, եվրոպական չափանիշներով ամենաքիչը մոտ 2 ամիս։ Ինչ վերաբերում է Ֆրանսիայում տեղի ունեցածին, ապա դա ակնհայտ է, որ դա հարձակում է ոչ թե կոնկրետ Ֆրանսիա երկրի վրա եւ ոչ թե կոնկրետ քաղաքականության համար, ինչպես փորձում է դա ներկայացնել ռուսական ռոպագանդան։ Որտեւ հասկանում եք, տերորը արդարացնելու եւ տերորին բավականաչափ այդպես առաջ խաղացում տալու ամենակարճ ճանապարհը դա ասելն է, որ բա իհարկե տերորի համար կային օբյեկտիվ նախադրյալներ, որևէ պարագայում տերորի համար օբյեկտիվ նախադրյալ չի կարող լինել։ Տերորիզմը ինքնին հանցանք է, հանցագործություն է եւ խոշոր հանցագործություն, եւ որևէ մոտիվացիոն հիմքեր դրա տակ փնտրելը կրկնակի հանցագործությունը, որտեղ ճանապարհ է բացում հետագա տերորների համար։ Համախմբում տեղի կունենա միանշանակ եվրոպական քաղաքակրթությունը արդեն դուրս է գալիս եվրոպական բյուրոկրատական ստանդարտից, որ իրենք համարում էին բավարար, այսինքն իրենց թվում էր բավարար, որ բնակչությունը պաշտպանված լինի ժողովրդավարական, սոցիալական, իրավական ստանդարտներով եւ կլինի միություն, բայց պարզվեց Եվրոպայի համար, որ դա բավարար չի, որ դրա համար անհրաժեշտ է քաղաքակրթական ստանդարտ, այսինքն կրթության, գիտության եւ նաեւ, իհարկե ասեմ ձեզ, կարող է դա շատ սուբյեկտիվ հնչել, բայց նաեւ քրիստոնեական ստանդարտի պահպանումը, որը առավել կարեւոր է ներկա պահին, քան ասենք սոցիալական ստանդարտը, որովհետեւ սոցիալական պատմությունը իմանալու։ Ահա, դե եւ նաեւ այն, որ մահմեդական ռադիկալիզմը պետք է որևէ տոլերանտ բացատրություն չգտնի, ոչ թե մահմեդականությունը, այլ մահմեդական ռադիկալիզմը, դրանք տարբեր բաներ են։ Մահմեդականությունը կրոն է իր բոլոր, ու այսպես ասած, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ նախադրյալներով, մահմեդական ռադիկալիզմը դա քաղաքական մոտեցում է, որը իր հետևից բերում է մահմեդական տերոր, եւ դրան պետք է շատ լուրջ վերաբերվել։ Այնինչ որ տեղի ունեցավ Փարիզում, ինչ հականատեսը եղանք մենք բոլորս, դա մարտահրավեր էր ամբողջ քաղաքագիրթ աշխարհին եւ ժողովրդին։
միգրացիոն քաղաքականությունը արդյոք կխստացվի, կերկարացվի, թե չէ, մենք արդեն իսկ գիտենք, որ Ֆրանսիայի նախագահան 3 ամսով երկարացրել է արտակարգ դրության այդ ռեժիմը Փարիզում, եւ իհարկե ոչ թե պետք է կամ վերանայվի միգրացիոն քաղաքականությունը, այլ պարտավոր են վերանայելու, որովհետեւ մենք տեսնում ենք, որ իսլամական պետության այս քայլը ուղիղ ոտնձգություն էր ամբողջ Եվրոպայի ժողովրդավարության դեմ, այսպես ասեմ, հա, եւ մարդիկ որը ցերեկով Եվրոպայի սրտում ամենաապահով երկրում ուղղակի գնդակահարվում են բարի զգոնի մաստով։ Այստեղ չի ուզենամ ահմելականություն, քրիստոնեություն բերել եւ մի փոքր խառնել իրար, բայց այնինչ որ տեղի ունենում իսլամական պետության ձեռքով եւ ջանքերով եւ նրանց, այսպես ասեմ, միջոցով, դա իհարկե եւ դատապարտել է, եւ կարծում եմ նաեւ այն գերտերությունները, ովքեր ի վիճակի են եւ պետք է սանձարեն նրանց, անպայման պետք է համախմբվեն եւ գործեն մեկ նպատակով, որպեսի նման սպան, այլևս թույլ չտան, դա կլինի Եվրոպայում, դա կլինի Սիրիայում, դա կլինի մեկ այլտեղ, մարդը քաղաքացին մնում է մարդ։ Ակնհայտորեն իբր թե գաղափարապես ձեռնարկվել է շատ վաղուց, բայց նրա պրակտիկ գործարկումը սկսվել է վերջերս, եւ դրա մեջ կա, կներեք, այսպես հայ ժողովրդական լեզվով ասեմ, ափալ-թափալության ինչ որ գործոն։ Շատ ափալ-թափալ բան են անում, ներկայացնում են պատգամավորներին, պատգամավորներին ուստի տեղյակ չեն, որ այդ փաթեթը պետք է դրվի, պատգամավորներից շատերը տեղյակ չեն, իրենց առաջարկները ընդունվել են թե չէ, դրանից հետո շատ արագորեն ձեռնարկվում է քարոզարշավ, այսպես կոչված քաղաքական ռիալիթի շոու, եւ այդ քաղաքական ռիալիթի շոուի մեջ կա բացահայտ մի միտում ակնհայտորեն ցույց տալ հանրությանը, նույն միջազգային հանրությանը, որտեղ դուք հասկանում եք, որ Հայաստանի ներկայիս պարագայում միջազգային հանրության հավանությունը շատ կարևոր է, նախ եւ առաջ տնտեսական հավանությունը, որ Հայաստանում այդ պրոցեսը ընթանում է թափանցիկ եւ ժողովրդավարական, բայց ես միշտ ասում եմ, գործընթացը կարող է լինել խիստ թափանցիկ, նպատակը կարող է լինել բավականաչափ ծպտված, քողարկված եւ գաղտնի, եւ այն, որ գործընթացի թափանցիկությունը չի կարող արդարացնել նպատակի անորոշությունը եւ գաղտնիությունը, դա բավականաչափ պարզ միտում է, որտեղ ներկայությամբ պարզվում է, որ մեր բոլոր խնդիրները սահմանադրության թերությունից են, բայց մենք հրաշալի գիտենք, որ քաղաքակիրթ երկրներ կան, որոնք սահմանադրություն չունեն եւ պրակտիկորեն որևէ օրենսդրական եւ ժողովրդավարական խնդիրեր չունեն։ Այսինքն թուղթը, փաստաթուղթը միշտ մեզ մոտ եղել է բավականաչափ լավ սարքված, որովհետեւ չենք կարող ուրանալ, որ այդ բոլոր փաստաթղթերը կրկնօրինակն են արևմտյան սահմանադրությունների եւ կոնկրետ կրկնօրինակ։ Չի կարող, դե այդ դեպքում ասեմ ձեզ, գոնե այդ վատ կրկնօրինակով, որը դա Ֆրանսիայի սահմանադրության կրկնօրինակն է, գոնե Ֆրանսիայի կեսի չափ մենք մեր պետություն ստեղծենք, կեսի չափ չէ, քառորդի չափ, այսինքն չի կարելի խոսել փաստաթղթի վատ եւ լավ լինելու մասին, պետք է խոսել այդ փաստաթուղթը իրացնելու գործընթացի թերությունների մասին, կամ ընդհանրապես այդ փաստաթուղթը իրացնելու քաղաքական կամքի բացակայության մասին։ Բազմիցս խոսել է ինչու սահմանների ամբողջականությունը չի ամրագրվում, հա, սահմանադրության մեջ սրա մասին է խոսել, այս երկու կետին կխնդրեի անդրադառնալ, որ պարոն Սահակյանը, ես կարող եմ ասել, որ այդ սահմանների ամբողջականության մեջ կան մի քանի այսպես հարցեր, որոնք խիստ կարևոր են, դա նախ եւ Ղարաբաղի հարցն է, այսպես մեր տերիտորիալ տերիտորիաների չհանձնման գրավականը, դա նաեւ Հայաստանի ինքնիշխան պետություն լինելու հարցն է, որովհետեւ եթե հիմա մեզ այսպես կամայական եւ արագ մցրել են Եվրազես, չի բացառվում այն փաստը, որ վաղամիս օրը մեզ հայտարարեն, որ մենք պարտավոր ենք լինել, ասենք, ռուսական գերտերության կայսրության մաս, դա մեկ, ինչ վերաբերվում է միակուսակցական մասին, ես ասել եմ, որ սահմանադրության մեջ եթե հնարավոր լիներ կուսակցությունների անցման համար ամրագրել մի տոկոսանոց շեմ, ես վստահ եմ, որ բազմաթիվ երիտասարդական շարժումներ, օրինակ Էլեկտրիկ Երևանը, կանցնեին պարլամենտ ունենալով 1-1 ներկայացուցիչ։ Ժողովրդավարությունը, եթե այդ երկրում չկա կազմակերպված ժողովրդավարական պրոցես, պետք է հավաքել պատարիկներից եւ բեկորներից, այսինքն հատ-հատ մարդիկ բերել խորհրդարան, որոնք կկարողանան
իրենց այլ ընտրական դիրքորոշմամբ հարցը լուծել, բայց տեսնում եք, որ Բարգավաճ Հայաստանի կուսակցական համակարգը չաշխատեց Հայաստանում։ Կուսակցական համակարգը չի կարող աշխատել Հայաստանում, որտեղ կուսակցության համակարգ ունենալու համար պետք է ունենալ կուսակցության գաղափարական տրենդին նվիրված մեծամասնություն։ Երբ որ մենք խոսում ենք ուղղակի իշխանության մոնոպոլիայով միավորված մարդկանց մասին, դա չի կարող համարվել քաղաքական միության գաղափարական հիմք եւ բնականաբար չի կարող ծնունդ տալ իրական քաղաքական գործընթացներին։ Այդ դեպքում մենք գործ ունենք ֆսևդոիմիտացիոն քաղաքականության հետ, որը կարող է լինել նույնիսկ ստաբիլ եւ կայուն ինչ որ ճահճացման գրավական, բայց երբեք չի կարող լինել քաղաքական շարժի, քաղաքական առաջընթացի հիմք։ Այն իրավիճակը, որ այսօր ստեղծվել է հանրապետությունում, օբյեկտիվորեն վկայում է մեկ բանի մասին, որ լավ թե վատ քննադատում են թե ոչ, մենք քննարկում ենք, խոսում ենք սահմանադրական բարեփոխումների մասին։ Արդյոք ինչու չենք սրա մասին մենք ավելի շուտ արձագանքել, ափալ-թափալ, այսպես ասել։ 2013 թվականից սկսվել է սահմանադրական բարեփոխումների այս գործընթացը։ Եթե կան քաղաքական ուժեր եւ գործիչներ, ովքեր լոգություն են արել միայն այս վերջերս, այն սկսել կարդալ կամ հետաքրքրվել սահմանադրական բարեփոխումներով, դա իրենց խնդիրն է։ Հայեցակարգը, երբ որ հրապարակվել է, 10 մարզերով շրջել են սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի անդամները եւ ներկայացել են հայեցակարգ։ Այնուհետեւ մենք ազգային ժողովում մեր հանձնաժողովը կազմակերպել է աննախադեպ լսումներ, որտեղ ներկայ են եղել 50-ից ավել կազմակերպություններ, այդ թվում նաև Էլեկտրիկ Երևանը մի քանի ներկայացուցիչներով տարբեր կազմակերպությունների միջոցով։ Բոլորը խոսել են, արտահայտվել են, ներկայացել են իրենց տեսակետը։ Այն նախագիծը, որը մուտք է գործել ազգային ժողովով, այնուհետև դրվել է քվեարկության եւ այսօր մեր հանրության դատին է ներկայացվել, դա էապես տարբերվում է։ Եվ այդ փոփոխությունները տեղի են ունեցել քաղաքական ուժերի առաջարկների, ժողովրդի, հանրության կողմից հնչեցված այդ առաջարկների միջոցով։ Այնպես որ ափալ-թափալ էր կամ չգիտեմ, հա, մի փոքր շտապողականություն կար, դա այդքան էլ այդպես չէ։ Վերջին ժամանակներս այս քննարկումները, երբ որ ես լսում եմ, մոտ տպավորություն է, որ ամբողջ ոչի ճակատը գովում է այսօրվա քաղաքական համակարգը եւ այսօրվա գործող այս իրավիճակը։ Այսինքն ընդամենը 2-3 տարի առաջ, 12-13 թվականին, երբ որ բոլորը խոսում էին համակարգային փոփոխությունների մասին, խոսում էին արմատական փոփոխությունների մասին, սահմանադրական բարեփոխումների մասին, ես սկսել եմ մտածել, որ դա ընդամենը այն ժամանակ օրակարգը լրացնելու եւ քաղաքական դաշտում երևալու կամ օրակարգ ստեղծելու մի իրավիճակ։ Ես կարծում եմ, որ մենք պետք է գնանք այո այս փոփոխություններին, մենք պետք է ապակենտրոնացնենք այս գերկենտրոնացված իշխանության այս կառավարման ձևը, պետք է մասնակցեն բոլոր քաղաքական ուժերը եւ փոքր քաղաքական ուժերը այս դեպքում այն իրավական մեխանիզմների արգալության դեպքում, որը կա այսօրվա այս նախագծի մեջ, ներդրված այս նախագծի մեջ, հնարավորություն է տալիս, որպեսի մասնակցություն ունենան։ Իսկ այդ մասնակցությունը միայն խոսելը չէ։ Այսօրվա մեր քաղաքական ուժերը, քաղաքական գործիչները միայն պահանջում են, խոսելը շատ հեշտ է, բայց ունենան պատասխանատվություն, ունենան նաև պարտականություն, որ խոսալու ժամանակ նաև պետք է որոշակի քայլեր կատարեն։ Դա երևում է եւ սահմանադրական օրենքների ժամանակ, եւ դատական իշխանության ձևավորման ժամանակ, եւ մի շարք այլ դրույթների, որտեղ պահանջում է ընդհանրապես 3/5-րդ արկայություն, այսինքն ոչ թե քաղաքական մեծամասնության, այլ որակյալ մեծամասնության արկայությունը։ 1%-ի հետ կապված, իհարկե կարելի նաև այդ շեմը հանել, որ ուզում եք ազգային ժողովի ենթադրենք, բայց նույն այդ ցենզերը տարիքային, չգիտեմ, այդ տոկոսային, որ քաղաքական ուժերը պետք է հավաքեն, եւ մնացած մյուս ցենզերը, դրանք բոլոր քաղաքական երկրներում ընդունված է, որպեսզի նաև այդ ընտրյալները կամ փոքր ավելի, այսպես ասած, ընտրության կամ ընտրյալ լինելու միջոցով։